Եկեք անցկացնենք մեկ օր ինձ հետ Միացյալ Նահանգներում։ Քանի որ մեր դպրոցում արձակուրդ է, այսօր մի փոքր ուշ եմ արթնացել ու սկսում եմ պատրաստվել, որ միասին գնանք մոլ։ MacBook-ով միացնում եմ իմ ամենասիրած YouTube բլոգերներից մեկին ու սկսում եմ անել իմ մեյքափը։ Ի դեպ, TikTok-ով մեյքափի հետ կապված նոր լայֆհեք եմ գտել։ Տոնային կրեմը խառնում ենք տոների հետ և այն հավասարեցնում է մաշկի երանգը և մաշկը դարձնում ավելի հարթ։ Անկեղծ, բոլոր սպասելիքներս արդարացվեց։ Այստեղ վիդեո եմ, քիչ անց նկատում եմ, որ եղանակը փչացել է ու անձրև ա գալիս։ Բայց իհարկե չենք հուսահատվում, ընտրում ենք տաքուկ աութֆիթ ու տանից դուրս ենք գալիս։ Իհարկե չենք մոռանում նախաճաշելու մասին։ Այսօր իմ մոտ այ սենց բանջարեղեններ էին, մի հատ ավոկադո և լիմոնով ջուր։ Վերցնում եմ հետս MacBook-ս, ինչպես իսկական բիզնես-վումեն, և տանից դուրս եմ գալիս։ Սկզբից մտնում ենք Macy's ու Chanel-ից մի քանի բան եմ գտնում։ Հետո հեռվից տեսա այս բոթասները, որոնք շատ-շատ հավանեցի։ Ես ես չէի լինի, եթե չմտնեի Starbucks։ Այս անգամ որոշեցի վերցնել իմ ամենասիրած կարամել ֆրապուչինո։ Այստեղ մի քիչ նստում ենք ու արդեն գնում ենք Sephora։ Այս անգամ, անկեղծ ասած, ուզում էի փորձել Rare Beauty-ի այս բլաշերը։ Հետո վերցնում եմ կոնտուրինգը ու չգիտեմ ինչ եմ անում։ Հասանք իմ ամենասիրած Rhode-ի հատվածը։ Ուզում էի փորձել իրանց ամենահայտնի glazing milk-ը, բայց ափսոս, վերջացել էր։ Փորձում եմ Dior-ի այս տոնայինը, որը այ սենց սթիքի մեջ էր։ Ու ասել, որ իմ դուռը եկել ա, կնշանակի ոչինչ չասել։ Եվ Sephora-ից դուրս ենք գալիս ու արդեն գնում ենք տուն։